Բավականին խիտ բնակչությամբ հագեցած համայնք է։ Դարձանք բավականին խիտ եւ մեծ բնակչությամբ համայնք։ Շնորհակալություն ժամը 14:00-ի դրությամբ մասնակցումը եղել է 23.13%, այն է թվով ասեմ 14563 անձ։ Ես շնորհակալություն եմ հայտնում մասնակցած բնակիչներին եւ հորդորում ովքեր դեռ չեն մասնակցել ընտրություններին ակտիվ լինեն եւ իրենց համայնքի ապագա 5 տարվա մասին մտածեն եւ մասնակցեն ընտրություններին։ շնորհակալություն։ Իսկ կարող եք ընտրախախտումների վերաբերյալ տեղեկատվություն հաղորդել։ Դուք ամենից շատ ահազանգողն եք այս ընթացքում խախտումների վերաբերյալ։ Իհարկե չմոռանանք, որ դատախազությունը քիչ առաջ արձագանքեց մեր հրապարակմանը, այն է ԿՊԱ-ական Էվի Կիրակոսյանը ուղղորդում էր ընտրողներին, գուցե թե նաև գումար էր բաժանում, մենք ամեն դեպս մոտավոր այդպես կադրեր, հուշող կադրեր ունենք։ Իսկ ոստիկանությունը ամեն դեպքում կարծես թե մի քիչ վերապահումով է մոտենում իշխանական տեխնացուի համար գործադրվող ջանքերին, հա, որոնք ընտրախախտումներ են ըստայության։ Ինչ եք դուք արցանագրել եւ ինչ եք հաղորդում այս պահին։ Արցանագրած խախտումներից մեկը եւ ամենակարևորը դա էր նաեւ, որ Արգավանդ համայնքում մենակ այդ տեսաձայնագրությունը չի, ունենք նաեւ այլ տեսաձայնագրություններ, որոնք հրապարակում է Դաշինքը իր պաշտոնական Facebook-յան էջով։ Այո, այնտեղ երևում է, որ իրենց տեխնացու Woman Evik Voskanyan բնակիչների հետ կանգնում խոսում է, ինչ որ բան է տալիս իրենց, չեմ կարող ասել ինչ, տեսագրությունում լավ չի երևում։ Այո, դրամապանակ էին փակում։ Այո, այո։ Թող որ իրավապահ մարմինները զբաղվեն դրանով, խախտումները բազմաթիվ են։ Այսօր Դաշինքը 2-3 անգամ ահազանգել է արդեն massiv ոստիկանություն, սկսած կուտակումներից մինչև քաղաքացիական պայմանագիր կուսակցության ավականու տեխնացուների ցուցակում ընդգրկված համայնքի ղեկավարների կողմից տեղամասերում ուղղորդելու դեպքերի մասով եւ խնդրել հորդորել ենք պահել կանոնները եւ թույլ չտալ, որպեսզի համայնքի ղեկավարները ճնշում գործադրեն։ Այսինքն գյուղապետերը իրենց ներկայությամբ կաշկանդում են ու նրանք ցուցակում են ընդգրկված իշխանական եւ սկսում են ուղղորդել քաղաքացիներին։ Տեսեք, բազմաթիվ գրեթե բոլոր համայնքներից, հա, բնակավայրերից ունենք նման ահազանգ, որ գործող համայնքապետերը կանգնում են տեղամասեր տանող ճանապարհին եւ իրենց համագյուղացիներին հորդորում են, միգուցե վախեցնում են, ես չեմ կարող ասել, որ պետք է ընտրեք համար երկուսին եւ այլն, կեղտոտ քաղաքականություն են վարում։ Ըստ էության, ում որ ասում են իրենք էլ ահազանգում են մեզ, չեմ կարծում, որ շատ մեծ էական ազդեցություն դատալու վերջնական արդյունքների վրա, բայց ամեն դեպքում հին հնացած մեթոդներով են աշխատում մեր դեմ, կարծում եմ արդյունքի չեն հասնի։ Այո, հատկապես որ գյուղերից Նորամարգ երկը գուցե նաև այսպես նախազգուշական փորձ անեն։ Նորամարգ 5 րոպե առաջ ահազանգեցին շտաբ, որ գետափում, գետափնյա համայնքում են նման կեղտոտ քաղաքականություն վարում եւ ըստ էության հանձնաժողովի ներսում, հա, ընդրա տեղամասում նորմալ է, ինչ անում են, դրսում են անում, վախացնելու, չգիտեմ, տարբեր ճանապարներով, տարբեր մեթոդներով խմբակային վերում են ընտրության։ Նորամարգ, գետափ, Գեղանիստ, Արգավանդ, այն թափում կարծես թե կարողացանք, հա, ձեր շնորհիվ, նաեւ դրատվականների շնորհիվ, ինչի համար շնորհակալություն եմ հայտնում, մի փոքր մեղմացնել, բայց այս պահին այդքան գյուղերը կարող եմ ձեզ ասել։